Holy word for you, O Queen's Reforming, and the two Matthews here are with Aranis. Even the Ramon Charles Jogurt have a quite time best for now, Navak Matavian States is Campbell Jogurt, Kangat is always a king. Nancy Tarak Nero shot Bonner Rosum Yvasum. Aha, Miss Sermonatson, you love Sermonerum. If you repna Sermonumer, we must Sermon Gauch and a Paris Erkin. If you can get her to Nere, you can't even get her. Եվ որիշ մի մաս ընկավ ապարաժի վրա, որ շատ հող կա և իսկույն բուսար, քանի որ հողը խորություն չուներ, երբ արևը ծակեց, խանձվեց։ Եվ քանի որ արմատներ չկար, չորացավ։ Եվ որիշ մի մաս ընկավ փշերի մեջ, և փշերը բարձրացան և այն խեղդեցին։ Եվ մեկ ուրիշ մաս ընկավ պարարտ հողի վրա և պտուղ տվեց։ Կար որ մեկին 100, և կար մեկին 60, և կար մեկին 30։ Ով լսի բյական ջունին, թող լսի։ Եվ աշակերտներ են մոտներով նրան ասացին, ինչու ես առակներով խոսում նրանց հետ։ Նա պատասխանեց և ասաց նրանց, քանի որ ձեզ է տրված իմանալ երկնքի արքայության խորհուրդները, իսկ նրանց տրված չէ, անձի ով ունի նրան պիտի տրվի և պիտի ավելացվի, իսկ ով չունի, նրանց պիտի վերցվի ունեցածներ։ Մեր Տերը և Փրկիչը Հիսուս Քրիստոս շատ անգամ խոսում էր ժողովրդի հետ ամենապարզ ձևով, ամենամատչելի ձևով, առակներ էր պատմում իրենց առօրյայից, որպեսզի այն բարձր վեհ աստվածային ճշմարտությունը հասկանելի և ըմբռնելի լինի մարդկանց։ Այդքան խոնարհեցրեց իր անձը, ինչպես ասում է Պողոս Առաքյալը, ասում է դառնալով ծառայի պես ընդունեց ծառայի կերպարանք, և մինչև խաչի մահ ունայնացրեց և խոնարեցրեց իր անձը։ Եվ անշուշտ որպեսի այդ մարդկային կերպարը, մարդկային մարդ աստված հարաբերությունը լիարժեք լինի, Քրիստոս շատ պարզ էր, ամենապարզ մարդկանցից մեջ էր, ամենապարզ մարդկանցից մեկն էր աշխարհում և խոսում էր իր սրտից ամենապարզ բաները։ Եվ հետաքրքրականը այն է, որ այդ պարզության մեջ այդքան իմաստություն կա, որ մինչև այսօր մենք կարդում ենք, մեկնում ենք և մտածում ենք այդ աստվածային ճշմարտությունների մասին։ Ինչ է առակը։ Մեծ հաշվով ամբողջ աշխարհը մի մեծ առակ է, որը դրված է մարդու առաջ և մարդը կամ տեսնում է այդ առակի իմաստը և բովանդակությունը, կամ չի տեսնում։ Առակի պես այս աշխարը ունի իր սկիզբը և ունի իր տրամբանական ավարտը։ Մարդու կյանքը նույնպես մի մեծ առակ է, որը սկսում է, ունի զարգացումը և ինչ-որ տրամբանական եզրահանգումը։ Քրիստոս խոսում է այն, ինչ-որ արդեն կա, ուղղակի մարդիկ չեն տեսնում այն, ինչ-որ նրանց իրենց առջև։ Հենց այսօրվա սերմնացանի սերմի պես է առակը։ Ինչ է սերմը, որ ունի մի պինտ կեղև արտաքին և որի մեջն է պարունակում այն ամենատանկ ամենահամեղ բանը, այդ միջուկն է, որ թանկագին, և այն մարդով միայն արտաքին կողմն է տեսնում կամ միայն արտաքին կողմն է իր համար օգտագործում, նա չի հասնում միջուկին և այդպես էլ ոչ մի օգուտ չի քաղում այս սերմից։ Պետք է անշուշտ սերմի համար պետք է, որ լինի այդ կեղևը, որպեսզի այդ սերմը չփթի, իր միջուկը այդպես պահպանվում է։ Այդպես է աստվածային ճշմարտություններ ունեն ինչ-որ արտաքին կեղև, որ մարդկանց համար մի գուցե ինչ-որ աշխատանք է պահանջում, սակայն կեղևի տակ թաքնված է այն ամենաթանկ, ամենակարևոր բանը, որը իսկապես կյանք է տալիս և ծաղկեցնում է այս աշխարը։ Այն մարդը, ով տեսնում է միայն արտաքինը աշխարում, երբեք չի հասկանա կյանքի իմաստը և նշանակությունը։ Այն մարդը, ով միայն տեսնում է արտաքին երևույթները և չի տեսնում նրանց մեջ ոչ մի իմաստ, ինչքան էլ ապրի այս աշխարում, այդպես էլ ոչինչ չի սովորի, որտև այս աշխարը մի մեծ առակ է, մի մեծ առակը, որը կարիք ունի մեկնաբանության։
Պատկերացրեք, որ այն ինչ որ կատարվում է մեր հետ, որտեւ Աստված գործում է անհատների հետ, թե Աստված միգուցե 5 տակարանում գործներ ժողովրդի հետ, մի ազգի հետ, այսօր Քրիստոս գործ ունի անհատների հետ, եւ անհատի կյանքում շատ կարեւոր բան է, թե ինչ է կատարվում իր շուրջ։ Մարդը ապրում է մի մեծ առակի մեջ եւ չէր պատկերացնում, թե ինչքան կարևոր բաներ կան, որ անցնում են մարդու դիմաց, անցնում են մարդու առջև, և մարդը այդպես էլ չի տեսնում, չի ընկալում, չի մեկնաբանում, և այդ կեղևի տակ թաքնված այդ սերմը մնում է մարդու համար դեռևս անհասանելի։ Եվ այսօրվա առաքի մեջ Քրիստոս ցույց է տալիս, թե ինչպես է լինում կյանքը։ Ասում է, որ մի մարդ դուրս է գալիս սերմանելու, և թեև գործողությունը նույնն էր, նույն բանն էր անում այդ մարդը, սերմանում էր, սակայն արդյունքները շատ տարբեր, ինչպես եւ լինում է մեր աշխարհում, երբ Աստված բաշխում է իր օրնությունը առատապես, առավոտվանից գիշեր բաշխում է իր խոսքը, իր սերը, իր օրնությունը աշխարհով մեկ, սակայն երբ այն օրնությունը հասնում է մարդու սրտին, կամ արձագանքում է, կամ ոչ, կամ գտնում է պարարտող, կամ գտնում է քար։ Շատ-շատ անգամ մարդկային սիրտը ժայռի պես լինում է քարացած, և ոչ մի կերպ չի գտնում Աստծո սերը տեղ այդ մարդու մեջ։ Դա ցավալի է, դա երևի անհատի ամենամեծ ողբերգությունն է, երբ մարդը կարծես թե ամեն բան ունի կյանքում, կարծես թե ամեն բան դասավորվել է կամ դասավորվում է, սակայն իր հոգում ինքը զգում է ինչ-որ դատարկություն, զգում է, որ ինչ-որ բան պակաս է, ինչ-որ բան չկա, և եթե մի փոքր դադար առնի այս աշխարհի ունայնության, այդ շարժումի, այդ վազքից, մի պահ դադար առնի և լսի իր ներքին ձայնը, միգուցե այդ ներքին ձայնի մեջ կտեսնի այն աստվածային կանչը, որ ամեն օր իրան կանչում է դեպի վեր, որ ասում է բարձրացրու քո աչքերը դեպի երկինք, որտեղից գալիս է քո օգնությունը։ Սակայն մարդը շարունակաբար նայում է հողին, և այդպես էլ մնում է անհախորդ այն աստվածային ճշմարտությանը։ Եվ այդ առակը, որ ներկայացնում է այսօր Քրիստոս, իսկապես հոգևոր քարտեզ է մեզ համար։ Ինչ է քարտեզը, որ դու բացում ես և նայում ես նախ ինչ կա աշխարհում, ինչ գոյություն ունի քո առջ։ Հետո այդ քարտեզի վրա դու արդեն կարողանում ես գտնել և քո տեղը, ըստ այդմ արդեն հասկանալ, թե ինչքանով դու մոտիկ ես, թե հեռու ես քո ցանկացած այդ կետից։ Մեր փրկության կետը արդեն ներկայացված է Քրիստոսի անձի մեջ, հենց Քրիստոսն է այն մեկնակետը մեր փրկության, մենք բացում ենք, տեսնում ենք, թե ինչքանով մենք հեռու ենք, թե ինչքան մոտիկ ենք, թե ինչ ճանապարհ ենք անցնելու, այդպեսին է Աստծո խոսքը եւ Հավատարիմը։ Մենք բացում ենք, տեսնում ենք, որ տարբեր են այն վայրերը, որտեղ Աստծո խոսքը գտնում է իր տեղը։ Մեկը ընկած է ճանապարհին, երբ մարդիկ լսում են Աստծո խոսքը, ինչ-որ չափով ընդունում են, սակայն չի անցնում և կես ժամ, այդ մարդիկ ամբողջությամբ արդեն կորցրել են աստվածային ճշմարտությունը, լսել են ինչ-որ քարոզ Աստծո խոսք, սակայն չարը գալիս է այն դուռը կամ պատուհանը, որ մարդը թողել է մեղքի միջոցով չարին, ներխուժում է մարդու միտքը և սիրտը, և հափշտակում է այն փրկարար խոսքը։ Մարդ կա, որ ապրում է ուրախությամբ, ընդունում է Աստծո պատգամը, սակայն այդ ժայռի պես պինդ է, չի մշակել, տարիներ շարունակ չի աշխատել իր անձի վրա, քարացել է սիրտը, և ինքը ոչ մի կերպ չի կարող արձագանքել այդ սիրո կանչին, և մի փոքր ոգևորվում է, և կարծես թե ոչ մի բան չի եղել իր հետ։ Մարդ կա, որ այդքան մեծ սիրտ ունի, և ուրախությամբ և ջերմությամբ հոգևոր բաները լսում է, ընդունում է, և կարծես թե արդեն պետք է սկսի իր բուն հոգևոր կյանքը, սակայն այդքան
շերի պես այդքան շատ են հոգսերը, այդքան շատ բան է ուզում հասնել իր կյանքում, ամեն ինչ կուտակերել հասնել, որ այդ ցանկի մեջ, այդ անելիքների, այդ ձեռք բերելող բաների ցանկի մեջ, Հիսուս Քրիստոսի անունը այն վերջերում է, 40, 50, երևի կամ 60-ական այդ գրադախտակի վրա այդ ցանկի մեջ է գտնվում և կա, այո, ներկա է Քրիստոս, բայց մինչև Քրիստոս չդառնա այս առաջին կետը, ոչինչ չի փոխվի։ Քրիստոս չի կարող լինի երկրորդը, երրորդը կամ 10-րդը կամ 40-րդը։ Քրիստոս պետք է լինի մարդու համար առաջնային, համար մեկը։ Եվ անշուշտ մարդ կա, որ անցել է ինչ-որ մշակման ճանապարհ, պարարտ հող է դարձել։ Ինչ է պարարտ հողը? Արտակուստ այդքան էլ հաճելի պրոցես չէ, երբ հողը մշակվում է։ Այդ հողը իր համար հանգիստ ապրում է, այդ հողը սկսում են ինչ-որ ոչ այդքան հաճելի բաներ լցնել մեջը, սկսում են ինչ-որ սուր գործիքներով կոխոտել այդ հողը, ինքը տանջվում է, սակայն արդյունքը լինում է շատ բարի և մարդիկ շատ անգամ անցնելով այդ կյանքի փորձությունների միջոցով, տարապանքների միջոցով, դառնում են պարարտ հող, իրենց քարացած սիրտը փափկում են մի կողմից անցնելով փորձությունների, մյուս կողմից այդ աստվածային շնորհների անձրևը թափվելով պարարտեցնում է այդ հողը և այդ խոնավությունը և այդ ամեն բարին, որ պտուղ է թողել այդ կյանքի անցած փորձը, մարդուն դարձնում է ընդունակ բազմացնելու աստվածային ճշմարտությունը մեկի փոխարեն 50 և 100, և դա մեծագույն երջանկություն է։ Մարդու կյանքի մեծագույն երջանկությունը Աստծո ծրագրերի մեջ մասնակցելն է։ Երբ Աստված քեզ տալիս է 1, իսկ դու այդ 1-ը դարձնում ես 2, քեզ տալիս է 10, դու դարձնում ես 100, ցանկացած միջոցով, չեմ կարող ասել, թե ինչպես է լինում, սակայն այդ մասնակցությունը Աստծո գործերի մեջ մեծագույն երջանկությունը, որին արժանում են ոչ շատերը։ Եվ ահա մի պատկեր, սերնարսան և մարդիկ, մարդկային սրտեր։ Սա թող լինի մեր խոգման նյութը, մենք պետք է նայենք ինքներս մեզ և հասկանանք Աստծո խոսքը մեր մեջ ինչ տեղ է գտնում, մենք պարարտվող ենք, մենք քարացած ենք, մենք փշերի մեջ ենք, ով ենք մենք և ըստ այդմ փորձենք մեկնաբանել մեր կյանքը, որովհետև մեր կյանքը նույնպես մեծ առակ է, որը կարիք ունի մեկնաբանության։ Ինչպես աշակերտները այսօր մոտեցան Քրիստոսին և հարցրեցին, ինչու ես խոսում մեզ հետ և մարդկանցից առակներով։ Այդ հարցը թող նաև մենք տանք Հիսուսին, թե ինչու ես առակներով խոսում, այս կյանքը ինչ իմաստ ունի մեզ համար, այս կյանքի առակը դու ինքդ մեկնաբանիր մեզ, որպեսզի մենք հասկանանք մեր անելիքները և ապրենք ըստ դրա։ Եկեք այսօր աղոթենք, խնդրեք Տերոջը, որպեսզի մեկնաբանի մեր կյանքը ըստ իր սիրո, իր ճշմարտության և իր ողորմության, որպեսզի բացի մեր աչքերը հասկանալու կյանքի իմաստը, ոչ միայն արտաքին կողմը կյանքի, այլ բուն բովանդակությունը, որը տանելու է մեզ դեպի հավիտենական փրկություն։ Amen. Amen.